Ձեր կյանքում եղե՞լ է ժամանակ, երբ դուք լրջորեն գիտակցել եք, որ մեղավոր եք, եւ դուք կատակներ եք արել մեղքի մասին եւ խաղացել եք դրա հետ, կործանելով ձեր կյանքը եւ այլ մարդկանց։ Դուք երբևէ հասկացե՞լ եք, որ մեղքի մեջ եք։ Դուք ասե՞լ եք Աստծուն, որ մեղավոր եք, որ դուք հուսահատորեն ունեք նրա կարիքը։ Դուք խնդրե՞լ եք նրան ներել ձեզ այն բանի համար, որ նրա որդին մահացավ եւ լիովին վճարեց ձեր մեղքի պարտքը։ Դուք խնդրե՞լ եք նրան ներել ձեր մեղքերը։ Դուք տվե՞լ եք ձեր կյանքը նրան։ Ձեզ հետ նման բան պատահե՞լ է, թե ոչ։ Մեղքը լուրջ բան է, այնքան լուրջ, որ Աստված տվեց իր որդուն դրա համար։ Հիսուս Քրիստոսի արիւնը միակ բանն է, որ կարող է մաքրել մեր մեղքերը։ Նա փրկագնեց մեզ, նա գնեց մեզ մեղքի կյանքից։ Եվ երբ մարդը մերժում է Հիսուսին, նա մերժում է միակ անձնավորությանը, ով կարող է ջնջել իր մեղքը, քանի որ միայն Հիսուսն է արդարացնում։